Խաչատրյան օրերը հայտի դարձավ, որ ամուսարը ըստ էության շահագործվելու է, այնինչ 2018 թվականից այս իշխանությունը այդպես էլ չէր կարողանում որոշել ի վերջո որոշում կայացվեց։ Ձեր կարծիքով, եթե պետք է ամուսարը աշխատեր, ինչու այսքան 5 տարի կարելի ասել ձգձգվեց այդ որոշումը եւ ինչպես է գնահատում առհասարակ, որ ամուսարը պետք է շահագործվի։ Նախ պետական այս մոդելը, տնտեսության մոդելը, որը հիմնված է հանքարդյունաբերության վրա, ընդհանրապես ընդունելի չի, ընդհանրապես։ Սա, գիտեք, 50-ական թվականների Աֆրիկային արմավում, որ ուղղակի հանքեր էին շահագործում եւ վերջ։ Այս իշխանությունները խոսում են բարձր տեխնոլոգիաների մասին, խոսում են արհեստական բանականության, չգիտեմ, տնտեսական բարդության մասին, բայց բոլոր այս ինդեքսներով Հայաստանի Հանրապետության տնտեսությունը գավիժում է։ Մասնարարապես գլոբալ ինովացիոն ինդեքսով Հայաստանը երբեք ավելի վատ վիճակում չի եղել, քան թե ունեցել են 2022 թվականին, անկումը համարյա 20% է կազմել։ Այնպես որ հանքարդյունաբերության խթանումը եւ հանքարդյունաբերությունը որպես տնտեսության լոկոմոտիվ ընդհանրապես ընդունելի չէ։ Նաեւ չմոռանանք, որ երբ Փաշտյանը եկավ իշխանության կամ Փաշտյանին իշխանության բերող ուժերի մեջ էական դեր ունեին նաեւ բնապահպաններ, այսինքն Փաշտյանը բնապահպաններին էլ էր խոստումներ տվել, որ կարողացել մոբիլիզացնել այս ուժը։ Հիմա հերթական հրաժարումներ խոստումներից, նրանք ովքեր Փաշտյանին օգնին քվեարկել են, նրանք ովքեր մտածում են վաղը քվեարկելու մասին, թող նաև դա հաշվի առնեն։ Երկրորդ հարցը էլի շատ կարևոր հարց է, եթե պետք է որոշումը կայացնեն, իսկ դրա մասին իրենք ակնարկում էին բավականաչափ թափանցիկ, բավականաչափ երկար ժամանակ, ինչու այդքան ուշ ձգձգվեց, ինչու այսքան ձգձգվեց, կարծում եմ դա այս 15-12.5% մասն էր խնդիրը, այսինքն բաժնետների այդ պայմանշոր որոշակի համաձայնությունն է եղել, կթույլատրենք հանքը շահագործել, եթե այսքան գումար տակ պետությանը, պետական կառավարմանը։ Որ պետությունը պետք է ունենա բաժնետեր եւ որ պետությունը չպետք է ձեռնը պահմնա տնտեսական կառավարությունից, դա ես միշտ եմ ասել, չկա որևէ էմպիրիկ ուսումնասիրություն, որն ապացուցի, որ պետությունը որպես տնտեսվարող ավելի վատն է, կամ վատ պետական ձեռնարկություններ, կամ վատ մասնավոր ձեռնարկություններ եւ հակառակը, բայց այդ գործարքը իհարկե որոշակի հարցեր է առաջացնում, մանավանդ որ դա երկրորդ նմանատիպն էր, որովհետեւ չմոռանանք, որ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի սեփականատերերի փոփոխության ընթացքում նաև կառավարությունը որոշակի բաժնետերեր ստացավ, այնպես որ վերային գործարքների մասին կարող ենք այսպես խոսել, թե կասկածը հարույց առնվազն թե ինչի հանկարծ որևէ բաժնետեր որոշեց այդքան ուրեմն ճոխ նվերանի կառավարության, բայց որոշակի կասկածներ իհարկե առաջանում են եւ այդ կասկածները անհիմն